Բարև ժողովուրդ ջան, ձեզ կրկին ես եմ Նարեկը եւ ժողովուրդ ջան, ինչպես դուք, ես նորից գտնվում եմ իմ այս գյուղում, իմ տան մեջ եւ ժողովուրդ ջան, այսօր, ինչպես դուք նկատել եք իմ վիդեոյի նկարից, իմ աբլոշկայից, ես առել եմ իմ համար նոր մեքենա, այդ մեքենան BMW է, 2022 թիվ եւ մի քիչ այսպես ցույց տամ, նա կարմիր գույն է, լրիվ ցույց չեմ տալու, այսօր ես ձեզ այդ ավտոյի մասին ամեն ինչ ասելու եմ, նա BMW M2 է, լավ, ամեն ինչ հիմա չեմ ասելու, ես շատ փող էի հավաքում, որպեսզի գնեի այդ ավտոն, այսօր ինձ տվեցին իմ վարձը, ես շատ լավ գրատկիում գործ եմ արել եւ իմ գործի բանը բարձրացրել են իմ փողը եւ ժողովուրդ ջան, այսօր ես 3 ստակ փող եմ վերցրել եւ գնացել եմ այդ BMW-ն գնելու, նա կարմիր գույնի է, ինչպես դուք նկատել եք, եւ ժողովուրդ ջան, այսօր ամեն ինչ կասեմ այդ ավտոյի մասին։ Հիմա կարող ենք գնալ ժողովուրդ ջան եւ ես ձեզ ցույց տամ։ Եվ ժողովուրդ ջան, երեկ մեզ ունեինք ընդամենը 156 բաժանորդ եւ մենք արդեն 160 բաժանորդ ենք, ինչով ուզում եմ ձեզ շատ շնորհակալություն հայտնել եւ կարող եմ ցույց տալ։ Եվ ժողովուրդ ջան, ուղղակի նայեք ինչ սիրուն ավտո է։ BMW M2 G87 2022 թիվ, նա այսպիսի սիրուն է, կարող ենք դրա մեջ նստել, ուղղակի նայեք ինչ լավն է, այս հետևի մասից այսպես ցույց տամ, նրա այս բանդաժները, այս ամեն ինչը, այս BMW-ի լոգոտիպը եւ այսպիսի այս վխլապնոյ տուրբանները, ժողովուրդ ջան, ուղղակի նայեք ինչ լավն է, կարող եմ այսպես ձեզ ցույց տալ, այս դեմի մասից էլ շատ սիրուն է։ Հիմա կարող ենք նստել եւ ձեզ ցույց տամ եւ ժողովուրդ ջան, սալոնը, ուղղակի նայեք ինչ լավն է նրա սալոնը, պիսի սպորտիվնի ավտո է։ Հիմա նստում ենք եւ ժողովուրդ ջան, առաջին անգամ եմ այս ավտոյի մեջ նստում եւ կարող ենք գնալ։ Նա շատ արագ է, ժողովուրդ ջան, այսպես կամաց քշենք, կարևորը ժիտ ինչ գցենք տակը եւ ժողովուրդ ջան, գնալ։ Եվ ժողովուրդ ջան, նայեք ուղղակի ինչ արագ է նա գնում։ Եվ ժողովուրդ ջան, այսպիսի արագ ավտո եմ առել, ուղղակի նայեք ինչ արագ է գնում։ Եվ ժողովուրդ ջան, կամաց կամաց բանը ինչ խփենք, այսպես արագ քշենք։ Եվ ժողովուրդ ջան, հիմա տանում ենք դնենք այնտեղ եւ մի քանի բան էլ ասեմ, նա շատ թանկ է, ժողովուրդ ջան, նա 3 ստակ իզումրուդ էր, որով նա շատ թանկ է, ժողովուրդ ջան, եւ նա շատ լավն է, ժողովուրդ ջան, ուղղակի նայեք ինչ սիրուն է։ Նա նորից եմ կրկնում, 2022 թիվ է, ես նրան տվել եմ 3 ստակ իզումրուդ եւ ժողովուրդ ջան, նա BMW M2 G87 է, ուղղակի նայեք ինչ լավն է, ժողովուրդ ջան, 3 ստակ իզումրուդ, ժողովուրդ ջան, ես շատ փող էի բանանում, հավաքում, որպեսզի գնեի այս ավտոն, եւ ժողովուրդ ջան, նա շատ լավն է, շատ արագ է, կարող եք կոմենտներում նաեւ գնահատել։ Նրա այս վերևի մասը այսպես սև է եւ նրա այս մեջի մասը, ուղղակի նայեք, ժողովուրդ ջան, եւ այն մասն էլ նրա սպիդոմետրն է, այսպեսի ռուլ բան, այսպես ամեն ինչ ցույց տամ։ Եվ ժողովուրդ ջան, ուզում եմ մի հատ էլ քշենք այս ավտոն եւ ժողովուրդ ջան, գնաց։ Ուղղակի նայեք ինչ արագ է նա գնում, այսպես արագ-արագ քշենք։ Ժողովուրդ ջան, նա շատ արագ է, պետք է մի քիչ կամաց քշենք, որ ոչ մի բանի չխփենք, այսպես արագ-արագ տներին չխփենք, որովհետեւ նոր է նա, նրան այսօր եմ առել ես։ Այսպես գանք այստեղ կանգնենք եւ ժողովուրդ ջան, վերջ։ Նա շատ արագ է, շատ լավն է, ժողովուրդ ջան։ Եվ ժողովուրդ ջան, շուտով կլինի Նոր տարին, եթե ուզում եք ինձ շնորհավորել, Նոր տարվա նվեր անել, ամենալավ նվերը կլինի 200 բաժանորդը։ Ժողովուրդ ջան, դուք ուղղակի պատկերացնում եք, ուղղակի 40 բաժանորդ չի երիքում, որպեսզի դառնանք 200 բաժանորդ։ Նոր տարվան լրիվ քիչ է մնացել, բայց ես հավատում եմ, մենք դա կարող ենք։ Եվ ժողովուրդ ջան, մի քանի բան էլ ասեմ, նա շատ ուժեղ է, այս հետևի մասերը նայեք ինչ սիրուն է, այս բաները երբ քշում եմ, այստեղից կարակ է դուրս գալիս, չգիտեմ, դա իրական կյանքում է այդպես, բայց չգիտեմ, դա իրական կյանքում այդպես է, իրական կյանքում այդպես է, բայց չգիտեմ, Minecraft-ում այդպես է, թե չէ։ Եվ ժողովուրդ ջան, շատ լավն է, ես ձեզ խորհուրդ եմ տալիս այս ավտոյից գնել, եւ ժողովուրդ ջան, սա հատուկ մոդ է, մոդ եմ քաշել եւ այս ավտոյից առել եմ, նա շատ լավն է, չմտածեք, թե դա իմ Minecraft-ում էր, դա ուղղակի մոդ էր։ Իսկ եթե ձեզ վիդեոն դուր եկավ, անպայման դրեք լայք եւ բաժանորդագրվեք ալիքին, այսօր այսքանը, ցտեսություն։